Գագիկ Ծառարոգյան բարեգործական հիմնադրամը 2022 թվականը սկսում է նոր մեգանախագծով։ Ամենազոր բարձրալի բարեհաճությամբ ազդարարվում է հայ ժողովրդին վերածնունդ ու լույսի ճանապարհ ցուցանող բացառիկ ծրագրի մեկնարկը։ Առաջին հերթին ուզում եմ իմ ժողովրդին, մեր ժողովրդին, հայ ժողովրդին ամանորեն սուրցանդ շնորհավորեմ։ Մենք առաջի քրիստոնյա ազգը լինելով աշխարհում պետք է կարողանանք Հայաստանում ունենանք Հիսուս Քրիստոսի արձանը ամենաբարձունքում։ Իմ ընտանիքի անունից այս նախագիծը ես ունեմ կյանքի կոչել 2022 թվականին, որը արդեն հանձնարարությունը տված է, զբաղվում են ճարտարապետներ, կոնստրուկտորներ, գծագրողներ, քանդակագործներ։ Հիսուսի արձան կա տարբեր երկրներում։ Հայաստանում վերհառնող կոթողը Գագիկ Ծառուկյանի ցանկությամբ պետք է լինի խորհրդանշական բարձրությամբ, միայն քանդակը 33 մետր։ Հեղինակի առաջարկած այլ լուծումների դեպքում ու պատվանդանով ընդհանուր բարձրությունը կարող է կրկնակի կամ եռակի ավել լինել։ Ուզում եմ մրցույթ հայտարարել, ով ամենալավը հեղինակը կներկայացնի, որ ամենաուժեղը, հզորը, կարողը, ուրեմն նա կպարգևատրվի մեծ պարգևատրումով։ Եվ ամենակարևորը, ես ասեմ, հայ ժողովուրդը միշտ հույսով, հավատով, լույսով ապրող ժողովուրդ է։ Միշտ դժվարություններ տեսել է, չաչանք տեսել է ամբողջ կյանքում, բայց չի կոտրվել, մենք չենք կարող կոտրվել։ Եվ իմ նպատակն ու ցանկությունը, որ ամենաբարձունքում, այո, Հիսուս Քրիստոսի արձանը ճանապարհ ցույց տա, լույս ցույց տա, այս տարի հիմքը դնելու եմ և կարողանանք ամբողջ աշխարհին ցույց տալ, որ առաջի քրիստոնյազն ենք, և ամենաուժեղը, հզորը, զորեղը, բարձրը 33 մետր լինի միայն արձանը իր ապրած տարեթվի։ Իսկ մնացած արդեն դա մենք կնայենք, կլինի 65 մետր, 77, որը նախագծերի ըստ չափսերի, որ դա պահապան պետք է լինի մեր երկրին, մեր ժողովրդին, և իմ ժողովրդը հույսով, հավատով, լույսով պետք է կարողանա առաջնորդվի և բոլոր կորսազները հետ բերի։ Կոտրված, հիաստափված մարդը չի կարա հետ բերի։ Մարդիկ պետք է հույսով, լույսով, հավատքով լցված, որ ամեն ինչ լինելու է լավ, պետք է Աստված պահապան լինի իմ ազգին, իմ ժողովրդին։ Լավագույն նախագծի հեղինակը կդառնա Աստվածահաճո գործի մասնակիցը։ Հայտերը կարող եք ներկայացնել Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի գրասենյակ։ Գագիկ Ծառուկյանն առայժմ փակագծերը չի բացում, բայց վստահ է, Հայաստանի բարձրադիր գոտուց Հիսուս Քրիստոսի արձանն իր ամբողջ մայքով ու հոգևոր խոսքով դուրս է բերելու մեր ժողովրդին հուսահատության թմբիրից և դառնալու է առաջին քրիստոնեապետության նոր այցեքարտը։